Քաղաքաշինության նախարարության կողմից անօթևաներ ճանաչվել Գյումրեցի 170 ընտանիք։ Այս փուլում ԲԳՎ ծրագրով բնակարանատեր դառնալու հնարավորություն կունենա շուրջ 100-ը։ Կուզենայի, որ ծնողների հետ լինեի, բայց նաև, ինչ ասեմ, թողած-տաստա քո հետագա ճակատային կյանքը ավելի լավ դրսել է։ Շնորհավորում եմ ձեզ։ Լավ։ Իհարկե ունենք 170 շահառուներ, այս ներկայացրության նախարարության կողմից հաստատված, այս տարվա բյուջեի միջոցների հաշվին մենք կարող ենք տրամադրել 101 վկայակիր։ Ոլորտի պատասխանատուների խոսքով տրամադրված գումարը կբավականացնի բնակարան կամ առանձնատուն ձեռք բերել հանրապետության ցանկացած վայրում։ Պետությունը 1 մետր քառակուսու համար տրամադրում է մոտ 109,000 դրամի չափով գումար։ Ըստ սենյակների, 1 սենյականոս բնակարանի համար 4,900,000 դրամ, 2 սենյականոս բնակարանի համար 6,000,000 դրամ, 3 սենյականոս բնակարանի համար 7,190,000 դրամ։ Շիրակի մարզպետ Հովսեփ Սիմոնյանը բնակարանի գնման վկայագիր հանձնեց նաև փոքրիկ Նարեկին, որ ընտանիքը շուրջ 30 տարի է բնակվում է տնակային պայմաններում։ Տարիների ընթացքում ընտանիքի անդամների թիվն ավելացել է, ասում է տանտիկինը։ Հիմա էլ տնակում ապրում են 9 անձով։ 9 հոգու համար նեղվածք է, դա հիմա երեխեքին է տեղ չկա քնելու, սենյակ չկա էլի, ծնողների հետ կքնեն։ Անցնող տարիների ընթացքում փորձել են հնարավորինս կարգի բերել տնակը, սակայն ժամանակավոր կացարանում անհարմարավետությունն իր գործն արել է։ Մշտապես ապրել են այն հույսով, որ մի օր իրենք էլ սեփական բնակարան կունենան։ 28 տարի հույսով ապրանք, վերջապես լավ է կատարվավ։ Մեր ցանկությունը, շատ գոհենք, շնորհակալ ենք։ Վարդուհի Վարդանյանի նման մյուս շահառուներն էլ ապրել են սպասումով։ Տնակային անմխիթար վիճակից դուրս գալու միակ ելքը տեսնում են բնակարանների գնման վկայագիր ծրագրով բնակարան ձեռք բերելու մեջ։ Ուրեմն շնորհակալություն, որ վերջը 28 տարի սպասելուց հետո ինչ որ բանի արժանացանք։ Այսքան երկար սպասումներից հետո էլի շատ գոհենք, շնորհակալ ենք մեր կառավարությունից, շատ գոհենք։ Էլի որ այսքան սպասումներից հետո արդեն ծերացել ենք, դե հիմա գոնե մեր ծերությունը մի քիչ վայելենք։ Նախորդ տարի բնակարանի գնման վկայագիր է հանձնվել Գյումրեցի 223 անօթևան ընտանիքի, նրանցից միայն 207-ն է դարձել բնակարանատեր, 16-ը սամանվաճամկետում 6 ամսում չեն կարողացել գնել բնակարան։ Ինչ վերաբերում է այն խնդրին, թե արդյոք կան շահառուներ, ովքեր հրաժարվում են ԲԳՎ ծրագրով բնակարանատեր դառնալու հնարավորությունից, ոլորտի պատասխանատուն նշեց. Հրաժարվողներ չկան, պարզապես ԲԳՎ ստացող շահառուների ընտանիքների անդամների համապատասխան փաստաթղթեր չներգայացնելու խնդիրներ ունենք մենք, որ մարդիկ իրենց ընտանիքի մի մասը դրսում է, չեն կարողանում երաշխավորագրեր ստանալ, բերել, որպեսզի մասնակցեն ծրագրին։ Եթե հնարավորություն եղա, պետական բյուջեի միջոցները բավարարեցին, լրացուցիչ գումարներ հատկացվեց մարզպետարանին, մենք այդ 69-ի խնդիրներ կլուծենք, կավարտենք։ Վկայագրերի հանձնումը շահառուներին կշարունակվի մինչև մայիսի 20-ը։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։